Իմ տպավորությամբ այս պայքարը, այս ընտրությունները իսկապես ունիկալ ընտրություններ են լինելու, որտեղ լինելու է Հայաստանի Հանրապետության էության մասին առաջի հերթին։ Մենք հայ ժողովրդի հանրապետություն ենք ունենալու, թե չգիտեմ ինչ։ Անդեմք, անմշակույթ, առանց պատմության, առանց հասկանալի ինչ-որ բաների, էլի, օրենտիրների։ Իմ մոտ տպավորությունը սա է։ Իրեն թվում է, թե եթե մենք սենց այդ մեր ազգային ամբողջ բովանդակությունը եթե մի կողմ դնենք, եթե Թուրքիան, Ադրբեջանը մեզ սկսի ընկալել որպես ամորֆ մի ժողովուրդ, որը ոչ նպատակ ունի, ոչ անցյալ ունի, ոչ ներկա, որը մեզ չեն դիտելու որպես սպառնալիք ու մեզ հանգիստ են թողելու։ Հանգիստ չեն թողելու։ Դու հենց այդ վիճակում բան ես, լավ ուտելիք ես դառնալու քաղաքական, աշխարհաքաղաքական ուտելիք կուլ տալու համար։ Այդպես չի լինում, միջազգային հարաբերությունները այդպես չեն աշխատում։ Որովհետև դու նման վիճակում բարեկամ էլ չես ունենալու։ Դու մուրացկան, աշխարհաքաղաքական մուրացկան ես դառնալու։ Մի անգամ ասել եմ, չէ, սենց Ռեմբո ա եղել, Գիքոր ա դառել։ Հիմա այդ Գիքորի վիճակում է, այս դի համեցեք ա։